Ժողովուրդ, հենց նոր 71 հրետանի օգտագործեցին, պայթյունը բավականին ակնհայտ է, մենք ստեյս տեսնում ենք բավականին, ու շատ ուժ է խփեցին, հա, ոպորձ են փոքր, հանգիստ, վերեմ ճանի, տարխ էին ախպեր, չենք է, չեմ էտում ծավուտը, որ դուք պատկերացնեք հենց տեղանքը, այստեղ հարվածեցին, հարվածը շատ ուժ գիներ, հիմա բավականին իրավիճակը լարված է. Հենց հիմա փորձում ենք բնակչությունը ովքեր հավաքել ստեից հեռացնեն։ Լարված է իրավիճակը, փոխհրաձգությունը շարունակվում է, ժողովուրդ ջան։ Բավականին լուրջ է իրավիճակը, ասեմ ձեզ իմանաք, շատ լուրջ է վիճակը, ժողովուրդ ջան։ Ռոմ, Ռոման, մաշտեն հանի բեստե, վերևը, հանի բեստե, վերև, բայ նորից խպեցին են աժողորջը, ու այլանդակ կրակոցները գնում, հենց հիմա հրետանի աշխատում, չգիտեմ մեր ումա թե չէ, բայց հենա տեսեք, հենց հիմա հրետանին աշխատում, որձեմ, որ դուք տեսնեք իրավիճակը ինչ ձևի է, չեմ կարում էր, ոյս ես եմ որ երորդն է ժողորջը, Ռոմ, ավտոն հանի, հանեք ավտոն, որսենք կոքր նես կաղանենք ժողորջը, տեսնեք կարակում են ուղի մեր դիրքերի վրա, հենա լսում եք կարակոցները շարունակական են ու բավականին, հենա տեսեք ինքները տեսեք ռմբակոցություն ագնում ուղի մեր դիրքերի վրա, հենց հիմա, վիճակը շատ լուրջ է ժողովուրդ ջան, հենց հիմա գտնվում ենք այն տեղում, որտեղ որ հերչանում է տեղ գյուղը ու սկսում է մեր դիրքերը, իրենց պոզիցիանը, մի քիչ մենք սենց կանգնենք, որ որսենք, դեք լավը, հենա, հաջորդ օդարը, հենա, խփեցին, հենց նոր երկրորդ պայթում է դառնացավ, երկրորդ պայթում է դառնացավ, ա մերրեմ ջան, հանգիստացեք մեր, աղպեր հանգստացի ստուգված է պասպորտը, հանգիստ հետ են գնում, մի գորը հանգստացի, ուշում տենում եք ժողորջը, վիճակը բավականի լարված է, մենք մի քիչ փորձենք շարժում ենք ստե չխոշում բոտերին, բայց հրաձգություն ու պայթյունները շարունակական, հենա կրակոցները գնում է հրետանի աշխատում, բացարձակապես ուղի հրետանի աշխատում, փորձենք մի քիչ թռչնի վարձունքից նայենք, վարձանանք վերև ու դամաշնենք,
ստեղ տեղում հենց գործում են արդեն ծրագրում եք կան կան նաև հերարտակով մարդիկ հենց համայնքի բնակիչներից կան մարդիկ ովքեր հենց հիմա գտնում են ստեղ շարունակում են կրակել շարունակում են կրակել հենց հիմա ժողովը շարունակում է ստեղ հավաքվել հուսում ենք Լրիվս այսքան է ժողովուրդ ջան փորձեմ էլի կապի դուրս գալ եթե վիճակը շատ լավվի մենք էլ փորձենք օգտակար լինենք Լրիվս այսքան է ժողովուրդ ջան Տեղաշարժը ակնայք է ապրեն հստակ է գնացինն է մարդը հավաքվել է վիճակը շատ լուրջ է շատ լուրջ Real. Hashtag Lupa. Այստեղ մեր ոշմացան նախարություն ուժեր արդեն փորձում են կայունացնել իրավիճակը հենց հիմա կրակոցները շարունակվում է հենց հիմա նայեք լսում եք Լուրջ փոխհարաբերություն է գնում ժողովուրդ ջան Տարբեր տեսակի զինատիպ սարքներից ու հրետանի են օգտագործում դիրավը ծուխի հարցքը դրան բավականին են տեսակ հստակ է երևում ծուխը Վիճակը շատ լուրջ է ժողովուրդ ջան շատ լուրջ ինչ կա որևէ հին մտածելու որ էսամը ինչը դադարի որովհետև փոխհարաբերությունը քանի գնում ավելի ինտենսիվ է դառնում մեր դիրքերի վրա շարունակական կրակում են դադար չկա Հելո որ ես քան է ժողովուրդ ջան Փորձենք տեսնել Որ օրը խփում են ավտոն որը սով Հասկանում եք որ արագ են մեքենաները տեղաշարժվում ահա մենք նոր ավտովթար եք տեղ ունենալու Պարկասցով ոչ մի բան չի եղավ չեղավ պարկաս Վիճակը շատ լարված աշխարհ ջան Եվ ամբողջ բնակչությունը համարել է այս կողմերում ա հավաքվել են այստեղ ոստիկանությունն իր աշխատանք նկատառում հստակ փորձում է կառավարի ճանապարհը ամբողջովին Ջոլ ջան այս ճանապարհը ազատ պահի Շորժալ խաղ Շորժա Շորժայում էլ է խփում Նոր հենց նոր։ Հա, հիմա նոր ասում եմ, որ ընդեղ էլ է խառը, ժորժայում էլ է խառը, սյուն եղարքունիկում։ Ստե չի դադարում կրակոցները, ժողովուրդ չի կրակում, չի դադարում, պրոստը չի դադարում կրակոցները։ Տղեր չի դադարում կրակոցները ու մի այլ կարգի
ցինատեսակներից գրակում են տեղաշարժը հստակա ժողովուրդը։ Հա, Վարդենիս էլի գիշեր։ Ինչպես իմացանք, 3 հատ զոհ ունենք, վիրավորներ ունենք, մեր Մացոն մեկը Վալտերն է օգնել վիրավորներից մեկին, որպեսզի տեղափոխեն։ Այստեղ ճանապարհին երբ որ եկան պատգարակով մեքենայից մեքենա տեղափոխեցին, շտաբուկցիոն մեքենա, որպեսզի տեղափոխվեն։ Հիմա փոխհրաձգություն է գնում մի այլ կարգի։ Ու շատ լարվածավիճակ է ժողովուրդը։ Ու չի դադարում ու հիմք էլ չկա մտածելու, որպեսզի կդադարի։ Տեսեք ժողովուրդ ջան, Մարտին ջան, իրականում բանը մենք զորքերի տեղաշարժում ենք, բայց չեմ ցույց տամ միանշանակ չեմ ցույց տամ, բայց լսում եք իմ կարծիքով մեքենաների շարժը չի դադարում, մեքենաների շարժը հիմա իմ աչքի առաջ ինչ որ տեղի ունենում, սան մարտական գործողություն, ռազմական գործողություն, քայլեր են որոշելության։ Հա։ Հա։ Լավ, հելի կմիանան ժողովուրդ ջան, լավ, որ այսքան է։